բոլոր ակցիաների ժամանակ։ Հետո ոստիկանությունը մի դեպքում էլ վարչարությունը կիրառելով թույլատրել այդ գրանները, հիմա չի կարարկելի։ Չէ, հիմա դա ավելի ոստիկանություն է։ Դուք ունեք իրավանորեն, ես նշեմ, ես ասում եմ, դուք ունեք։ Ես հավաք եղել եմ ինքնաբուխաբար, ես շատ։ Դե հավաք իրականացրեք։ Հավաք իրականացվում է։ Բայց ոչ վերաների, բայց ոչ վերաների ներքո արտաքին։ Չեմ եմ ասում, նախ իրանական պայմանները մերում հարգում ես։ Իշխանական, իշերը ուրեմն եթե դուք ակցիա եք իրականացնում, ուրեմն այդ հարմարվեք եղանակային պայմաններում առանց վերաների։ Ուրեմն ուզում եք պետի տեղակալնեմ, որպեսզի հավաքին դժվարություն առաջացնենք լրացուցիչ, թե ուզում եք օգնել, որ մենք խաղաղապես։ Չեմ, հավաքին դժվարություններ չենք առաջացնում, մենք ասում ենք դժվարությունները դան չի տեղադրվելու ելնելով հասարակական կարգի պահպանության եւ ամուսնության առումով տեղադրված համվելու է դրան։ Չէ, չի դա։ Այսպես համվելու է։ Դուք ավելնող լարվածությունը կարա։ Չէ, լարվածում դուք եք առաջացել։ Արոն Հակոբյան, ուրիշ բան եմ ասում։ Նախկինում ես կարծես եղել են հավաքներ։ Դուք առաջացրեցիք, հիմա ինձ թվում է պետք է։ Այհենց մենք կակրած ուզում ենք մանդատացնել վիճակը։ Նախկինում ես եղել եք հավաքներ եւ այդ հավաքների ժամանակ իրարվել են դրանք։ Քաչ այդ միゃ այդ դեպքերը։ Ես չի դեմ ես հանգնածելներ 10 հոգի մարդ, մենք ասենք հարցը մասշտաբային չի, հարցը այստեղ ձեր ակցիան դուք իրականացնում եք, իրականացրեք, բայց վրան չի իրականացնում, բայց վրան չի դադրվելու։ Հիմա խնդիրը նախկինում այստեղ հավաքների իրականացման ժամանակ տեղադրվել են վերանոր։ Ես նախկինում չգիտեմ ինչ ա եղել, ինչի համար ա թույլ դտել։ Դուք աշխատում եք այնպեսի, որ մենք մեր իրավունքի իրացնենք։ Ես ասում եմ պայմաններից։ Մենք մեր իրավունքի իրացնենք։ Մենք ասում ենք, որ երկրորդը հատված է։ Մենք ասում ենք դադարեցնենք։ Մենք մեր օրինական պահանջը ներկայացնում ենք, որպեսզի հանեք վրաններ։ Ես հիմա մեր իրավունքի օրինական իրավունքը, այսինքն դուք ոստիկանության օրինական պահանջը չեք կատարում։ Քննարկում արդյոք ձեր պահանջը օրինական է։ Դե իմ պահանջը օրինական է։ Ոստիկանության պահանջը օրինական է։ Ես նախկինում չեմ քննարկում, ես ներկա պահին եմ քննարկում։ Նախկինում եք որը դրան հավատում։ Ես ասում եմ, այս պահին։ Կարո՞ղ եմ խոսքս ավարտել։ Ես դու անդադ մեկնաբանում ես նախկինը։ Բայց խոսքս ավարտեմ, հասկանաք նախկինը։ Ոստիկանը նախկին հավաքների ժամանակ թույլատրել է իրականացնելով արչարություն, թույլատրել է։ Եվ հիմա ցուցաբերել տարբերակված մոտեցում ոստիկանությունը, պետք է հիմնավոր ինչի՞ է տարբերակված մոտեցումը։ Տարբերակված ելնելով հասարակական կարգի պահպանությունը, ելնելով նախկինում չգիտեմ ինչ տվյալներ եղե, այս պահին ես ձեզ ասում եմ, ելնելով մարդկանց անվտանգությունից։ Դե հիմա ես ձեզ ուշացնում եմ, որ մենք համապատասխան միջոցներ կիրառենք, վրան չի տեղադրվելու։ Մենք վրանը տեղադրենք եւ կարծում եմ, որ դա մեր քաղաքացիական իրավունքի ացում։ Ես ձեզ բացատրեցի հարցը։ Ես էլ ձեզ բացատրեցի։ Ես փիլանդ եմ ասում։ Որպեսզի համբի վրանը։ Չէ, վրանը մենք տեղադրում ենք եւ վրան տեղադրում ենք։ Դե դուք ասեք, տեղադրում ենք, մենք չենք տեղադրում եւ չտեղադրում։ Դուք տեղադրում եք։ Դուք ավելի զարգացում եք առաջացած։ Չէ, որտեղ եք դնում վրանը։ Դե որպեսզի մենք կարողանանք հրապարակի կենտրոնը։ Ամեն դեպքում ես հրապարակը հիմնապակը եւ չի օգտագործվելու նպատակային օգտագործելու է։ Դուք արդեն ձեր պլանը որը։ Իհարկե։ Լավ, ես մի բան ասում եմ, դու մի րոպե։